Ողջույն հարգելի հետևորդներ, մենք այս պահին Մայր Հայաստանի ներկայացուցիչներով գտնվում ենք Էջմիածնում, քիչ առաջ ծաղիկներ խմարեցինք Ռազմեն Սարգսյանի կիսանդու ներքով, այսօր հոկտեմբերի 27-ն է և 99 թվականի օգտագործությունից Հայաստանի ընկերում անցել, բայց բոլորս ենք հիշում և հասկանում, թե ինչ է տեղի ունեցել։ Ես կուզենայի զուգահեռներ տանել Նաիրի Հունանյանի գլխավորած խմբի և Նիկոլ Փաշինյանի գլխավորած խմբակի միջև, նրանք շատ են իրար նման, երկուսն էլ պետականության դեմ են գործում և գործել, երկուսն էլ ատելության քարոզ են արել, երկուսն էլ իրենց թշնամանքը, ատելությունը ներդրել են հասարակության մեջ և երկուսն էլ հակապետություն են ներկայացնում և երկուսի տերերն էլ, այսպես ասած, դրսի տերերի մասն է խոսքը, երկուսի դրսի տերերն էլ նույնն են, նույն շրջանակում, որովհետև դա ձեռնարկվել միայն հայաստանյան թշնամիներին, ցավով պետք է արձանագրել, որ Վազգենի հիշատակը այսօր պղծվում է ոչ միայն Նիկոլ Փաշինյանի կողմից, որը փաստացի Արցախը դավաճանաբար հանձնեց Ադրբեջանին, այլ նաև պղծվում է Ռազմեն Սարգսյանի ընտանիքի անդամի կողմից, մասնագիտություն ունի տղան, ինքը աշխատում է Ռազմեն Սարգսյանի եղբայր, և այդ եղբայր անունը շահագործելով, աճուրդի հանելով իր մասնավոր շահերն է հետաքննվում և հիմա էլ գաղափարի ընտրությունների մասնակցում է, որպեսզի կցորդի ֆունկցիա կատարի Նիկոլ Փաշինյանի համար։ Մենք այս ամենը կապապարտում ենք, կարծում ենք, որ այդ կրակոցները հոկտեմբերի 27-ի ուղղված են մեր պետականության դեմ և այդ կրակոցները հիմա շարունակում են Նիկոլ Փաշինյանը և Նաիրի Հունանյանը գաղափարակից ընկերներ են, որովհետև երկուսն էլ դրսի պատվերն են կատարել և կատարում ու երկուսն էլ հարվածել են մեր պետականությանը։ Այս առումով մենք շատ անելիքներ ունենք և պետք է մերժենք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին և իր կցորդներին և մենք վաղարշապատցիներին կոչ ենք անում այս ընտրությունները օգտագործել որպես նախերգանք, նախաբան համապետական փոփոխությունների հասնելու համար։ Այս պահին արդեն մենք կշրջենք Էջմիածնի փողոցներով, բակերով, մատնացել և նրանց կներկայացնենք մեր ծրագրերը։ Սիրելի վաղարշաբաթի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, մեր քվեաթերթիկն է համար 4, մենք ձեզ բոլորիդ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին, միացեք, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք։ Հարգելի վաղարշաբաթցիներ, Էջմիածնի սիրելի բնակիչներ, նոյեմբերի 16-ին կայանալու է վաղարշաբաթի ավականու արտահերթ ընտրություն։ Այն շատ կարևոր նշանակություն ունի ոչ միայն քաղաքային կյանքը բարելավելու, համայնքը զարգացնելու, այլ նաև քաղաքական փոփոխությունների հասնելու համար։ Մայր Հայաստանը թիվ 4 քվեաթերթիկն է։ Մենք հանդես ենք գալիս փոփոխությունների ծրագրով։ Մեր ծրագիրը քաղաքական է ու քաղաքային։
արժեհամակարգային քաղաքացիական պայմանագիրը թուրք-ադրբեջանական օրակարգով հարձակվել է հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ։ Դա ոչ թե առանձին հոգևորականների դեմ հարձակում է, ոչ թե բարեփոխմանն է միտված, այլ հակաքրիստոնեական շարժում է, որովհետև Փաշազադեի հրահանգով Նիկոլ Փաշինյանը ուզում է դավանափոխ հայերին, եւ սա արդեն արժեհամակարգային ինքնության խնդիր է։ Հարգելի վաղաշապատցիներ, մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, քվեարկել համար 4-ի օգտին, որպեսզի վրընդենք քաղաքացիական պայմանագիր կոչվող խմբակին եւ դնենք զարգացման հիմքերը։ Ձեր մասնակցությունը կարևոր նշանակություն ունի։ Յուրաքանչյուրից է կախված, թե ինչպիսին է լինելու համայնքի ապագան։ Բարև երեխեք ջան։ Յուրաքանչյուրից է կախված, թե ինչպիսին է լինելու մեր երկրի ապագան։ Նոյեմբերի 16-ին դուք քվեարկել եք փոփոխությունների օգտին եւ պետք է մերժեք քաղաքացիական պայմանագրին։ Մայր Հայաստանը քաղաքի մեր սիրելի Էջմիածնի համար ունի զարգացման բազում ծրագրեր։ Մենք առաջարկում ենք Հայաստանի տուրիստական կենտրոններից մեկը դարձնել մեր սիրելի Էջմիածինը եւ դրա համար բոլոր հնարավորությունները կան։ Մայր տաճարի եւ մյուս պատմամշակութային արժեքների արկայությունը հնարավորություն է տալու ոչ միայն ներգնա, այլ նաեւ արտաքին տուրիստների հրավիրել մեր սիրելի քաղաք, մեր սիրելի Էջմիածին եւ դրանից նպաստել տեղական տնտեսության զարգացմանը, զբոսաշրջության զարգացումը իր հետևից կբերի տարբեր ոլորտների զարգացում։ Մենք հենց դա ենք առաջարկում եւ դրա համար համայնքի ղեկավարությունը անելիք ունի, սկսած գովազդային քաղաքականությունից վերջացրած ենթակառուցվածքների զարգացումը, հյուրանոցային բիզնես, ազատ ժամանցի հնարավորության ապահովում, խաղահրապարակներ, զբոսանքի վայրեր, այգիներ, այդ ամեն ինչը բացակայում է հիմա, կամ գրեթե բացակայում է։ Մենք այդ փոփոխությունները կարող ենք բերել միասին։ Դրա համար կոչ ենք անում ձեզ քվեարկել համար 4-ի օգտին, Մայր Հայաստանի օգտին, որը թիվ 1 ընդդիմախոսն է գործող իշխանության։ Մեր կարգախոսն է միացիր, որ փոխենքը, դուք պետք է միանաք, որ մենք կարողանանք փոխել այս իրավիճակը։ Միացիր! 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 Մայր Հայաստան! Համար 4! Միացիր! Հարգելի վաղաշապատցիներ, Մայր Հայաստանը ձեզ է ներկայանում կառավարման փորձ ունեցող թիմով։ Մենք լսելով չի, որ գիտենք ինչ է նշանակում համայնքի կառավարում։ Մեր ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանը բազում տարիներ համայնք են ղեկավարել։ Իրենց համայնքում աշխատանքներ են իրականացնել եւ ձեր առաջ հանդես են գալիս պաշտակատով։ Մայր Հայաստանը քաղաքական պատասխանատվություն է կրում այն ծրագրի իրագործման համար, որը մենք ձեզ ներկայացնում ենք։ Սա քաղաքական ընտրություն է, որքան էլ որ փորձեն խուսափել դրանից, սա քաղաքական պատասխանատվության հարց է, եւ մենք թիմով ենք հանդես գալիս։ Նիկոլ Փաշինյանը վախից չի մտնում վաղաշապատ։ Թող այս փողոցները տեսնի, որ կտրկծում են ասֆալտապատում են արել, հիմա դուք էլ կարող եք տեսնել։ Թող այս չհավաքված փողոցները տեսնի, աղբի կուտակումները տեսնի, թող գա թափառող շրների հետ շփվի, այդ մենակ չանելով չէ, որ եկան քայլեցին ու խաբեցին այդ շարները գցեցին։
Հիմա այստեղ խնդիրն է, որ թափառող շների քանակը այնքան է շատացել, որ մարդկանց համար խնդիրներ են առաջացնում։ Մենք ունենք դրա քաղաքակիրթ լուծման տարբերակը։ Մի կողմից ասում են շներին պետք է գյուլել, դա մենք չենք ընդունում։ Մյուս կողմից էլ ասում են թե ինչ ուզում են անեն։ Այսինքն մարդկանց են անտեսում, երեխաներին են անտեսում։ Սրա միջինացված լուծումը կա, ժողովուրդ ջան։ Սրա լուծումը այն է, որ մենք ապաստարանների ստեղծման միջոցով, ստերջացման միջոցով, ճիշտ կառավարման միջոցով կարողանանք թափառող շների խնդիրը լուծել եւ վայրենություն չանել։ Շատ քաղաքակիրթ լուծման տարբերակներ կան։ Սա էլ է շատ կարևոր։ Այնպես որ հարգելի վաղաշապատցիներ, ուշադիր կարդացեք մեր ծրագրերը։ Դրանք հասանելի են համ համացանցում, համ հիմա մենք ձեզ բուկլետներով կբաժանենք։ Շատ կարևոր է, որպեսզի դուք ընտրեք եւ ծրագիրը եւ քաղաքական թիմը։ Քաղաքական թիմում այլ Հայաստանն է։ Մենք որտեղ որ ներկայացված ենք մեր աշխատանքով, մեր նվիրվածությամբ ցույց ենք տվել մեր էությունը, մեր սկզբունքայնությունը։ Նույնը լինելու է նաեւ վաղաշապատում։ Այդ իսկ պատճառով մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, քվեարկել համար 4-րդին, ողջունում ենք ձեզ։ Եկեք նա ծափահարություններով մեր քաղաքացիներին ողջունենք, անպայման ծանոթացեք ծրագրերին եւ հետևեք մեր քարոզչությանը։ Ինչպես եւ արդեն ասել ենք, մենք լինելու ենք բոլոր գյուղերում, քաղաքի բոլոր հատվածներում եւ ներկայացնելու ենք մեր մոտեցումները։ Քվեաթերթիկ համար 4 Մայր Հայաստան։ Մայր Հայաստան։ Համար 4 միացիր, միացիր։ Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Սերին վաղաշապատ, վեճ միացիր, Մայր Հայաստան։ Վաղաշապատ, ոստան ես դու մեր դպրության, դապցի կոչնակ, նոր պայքարի ողջայության։ Եկել է ժամը
Ելի է կողովքը ասա, չարին վատին, ստվին ու անհավատին, մայր կաճարին, լույս տհորին, ես սահմանի ասոմորդին, սերին վաղը շապատ սուշին, էջ միացին, իմ այր Հայաստան, սերին վաղը շապատ սուշին, էջ միացին, իմ այր Հայաստան։ Սիրելի վաղաշապատցիներ, մենք ներկայացնում ենք Մայր Հայաստանը։ Մեր հոգևոր մայրաքաղաքի ապագա ընտրությունները ունեն շատ ավելի մեծ նշանակություն, քան պարզապես տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունները։ Սիրելի էջմիածինցիներ, հարգելի վաղաշապատցիներ, Մայր Հայաստանը ներկայանում է ձեզ ներկայանալի թիմով, հստակ թե քաղաքական ասելիքով, թե կառավարչական փորձով, թե երիտասարդական արյունով։ Սիրելի վաղաշապատցիներ, այս ընտրությունները շանս են հատկապես ձեր համար, որպեսզի առաջին ասեցումը լինի Վայրաթորի վրա տեղի ունեցող այս զանգվածային հարձակման։ Ողջունում ենք, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ խաղախոր ենք մաղթում ձեզ, մենք Մայր Հայաստանն ենք, համաչորդ քվեաթերթիկ։ Սիրելի վաղաշապատցիներ, ակնհայտ է, որ 21 թվականից ի վեր քաղաքացիական պայմանագիրը պարտվում է խոշոր տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ։ Երևանում չկարողանալով հաղթել, մի կերպ դավադրություններով կարողացան զավթել իշխանությունը և տեսնում ենք դրա հետևանքները, թանկացած տրանսպորտ, թանկացած կարմիր կետագծեր, բարձր կոռուպցիա, բյուջեի մսխում և զանգվածային խրախճանքներ։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Վանաձորում, ընտրված քաղաքապետին բանտարկեց։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Գյումրիում, էլի ընտրված քաղաքապետին բանտարկեց։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Փարաքարում, ընտրված ընդդիմադիր քաղաքապետը սպանվեց։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Բերդում։ Եվ այժմ հերթը ասել է, որ վաղաշապատում նույնպես քաղաքացիական պայմանագիրը ծնկի գա քաղաքացու քվեի առաջ և հասկանա, որ իր օրերը հաշված են և առաջիկա համապետական գործընթացներում քաղաքացիական պայմանագիրը որպես անցյալի մղձավանջ կմնա բոլորի հուշերում։ Դրա համար ինչ է պետք, անպայման մասնակցեք ընտրություններին, գնացեք ընտրատեղամաս, վեցեք թիվ 4 քվեաթերթիկը, ձեր վճռական ոչը ասեք ՔՊ-ին և այոն Մայր Հայաստանին, այսպիսով Մայր Հայաստան, համար 4, միացեք, միացեք։ Հարգելի վաղաշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Համար 4 քվեաթերթիկը նշանակում է դրական փոփոխություններ և քաղաքական կյանքում և համայնքի կառավարման գործում։ Նիկոլ Փաշինյանը այս ընտրություններում փորձում է տարբեր կեղծիքներ կիրառելով վերարտադրվել։ Մայր Հայաստանը օրվա տխրահռչակ իշխանության թիվ 1 ընդդիմախոսն է։ Մենք բազմաթիվ ծրագրեր ենք ձեզ ներկայացնում, որոնց կյանքի կոչման դեպքում համայնքային կյանքը զգալիորեն բարեփոխվելու է և առաջընթաց ապրի։ Մենք դες կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին
մերժել քաղաքացիական պայմանագրին ու նրա կցորդներին եւ ի վերջո քվեարկել համար 4-ի Մայր Հայաստանի օգտին։ Քաղաքական փոփոխությունները արժևում են։ Սա լավ հնարավորություն է քաղաքական ապտակ հասցնել օրվա անփառունակ իշխանությանը եւ ձևավորել նոր արդյունավետ իշխանություն։ Մեր կարգախոսն է միացիր, որ փոխենքը, միացիր, միացիր, Ժողովուրդ ջան, անպայման ծանոթացեք ծրագրին, մենք ողջունում ենք ձեզ, Հայ ջան, ողջունում ենք ձեզ, ծանոթացեք ծրագրին, եկեք նա ծափ արեք մեր պատիներին, անպայման մասնակցեք ընտրությանը։ Էջմիածնում բազմաթիվ խնդիրներ կան։ Առաջինը դա քաղաքի կառավարման անարդյունավետ վիճակն է։ Մենք խոստանում ենք վերանայել բյուջետային քաղաքականությունը եւ պայմաններ ստեղծել բյուջեի ավելացման եւ քաղաքի կառավարումը ավելի արդյունավետ դարձնելու համար։ Երկրորդը քաղաքացիական պայմանագիրը, ինչ հայտնվել է իշխանության, վճարովի է դարձրել մանկապարտեզները։ Մենք առաջարկում ենք մանկապարտեզները դարձնել անվճար։ Սա շատ կարևոր հանգամանք է եւ մենք հենց առաջին օրվանից ձեր վստահության քվեին արժանանալուց հետո անվճար ենք դարձնելու մանկապարտեզները։ Վերանորոգելու ենք այն մանկապարտեզները, որոնք դրա կարիքը ունեն։ Նոր մանկապարտեզներ կառուցելու հնարավորություններ ենք ստեղծելու։ Մենք սոցիալական լուրջ փաթեթ ունենք թոշակառուների, աշխատողների, Էջմիածնի սեփական տների հատվածում են գտնվում, միկրոֆոներ կապված եւ առաջացել պայքարը եւ քաղաքացիները ներկայացնող մեր ծրագրերը, որոնք սոցիալական փաթեթ են նաեւ ներառում, դա ենթադրում է տրանսպորտից օգտվելու հնարավորություն, բայց դրանից առաջ նաեւ տրանսպորտային համակարգը բարեփոխելու հնարավորություն։ Մեր քաղաքային տրանսպորտը շատ անմխիթար վիճակի մեջ է եւ մենք դա արձանագրել ենք քաղաքացիներից բողոքներ ենք ստացել։ Խնդիրներ կան նաեւ գյուղերից, գյուղերից Երևան տեղափոխման հետ կապված։ Մենք նոր հանգույց ենք ստեղծելու եւ տրանսպորտային համակարգը բարեփոխելու։ Ուսանողները, թոշակառուները, պաշտպանները, պատերազմի զոհերի ընտանիքի անդամները հնարավորություն են ունենալու կամ անվճար կամ զգալի զեղչով ապահովել իրենց տեղափոխումները, երթևեկությունը։ Այս առումով մենք լուրջ առաջարկներ ունենք։ Առաջարկ կա նաև քաղաքի խելացի կառավարման հետ կապված, այսինքն էլեկտրոնային համակարգի ներդրում, որի միջոցով քաղաքացիները ակտիվորեն կարող են շփվել եւ մասնակցել քաղաքային կյանքին եւ բյուջեի ձևավորմանը եւ քաղաքի եւ համայնքի զարգացման ծրագրերին իրենց առաջարկներով, իրենց մոտեցումներով։ Կանաչ քաղաք համակարգը, որ մենք առաջարկել ենք, վերաբերում է կանաչ գոտիների ստեղծմանը եւ խնամքին հետևելու։ Սա շատ կարևոր է, որովհետև տեսեք ինչ են ասում մեր հետ բաց քաղաքացիները, երբ որ շփվում են։ Իրենք ասում են, որ քաղաքի կենտրոնը միայն եկեղեցու հատվածն է դառնում туриզմի համար ցանկալի, իսկ մնացած հատվածները դուրս են մնում, կարծես քաղաքը չի արտոնագրում։ Մենք պետք է այնպես անենք, որ մարդիկ ներգրավվեն։ Բարև ձեզ, Հայ ջան, եկել եք շրջանում եք ասում։
Կտեցանանցանից որ դիտակցում կասի։ Դրա համար պետք է ակտիվ լինել, եթե որ ինֆորմացիան որ գրավել է։ Հարգելի վաղաշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, վաղաշապատի ավականու ընտրությունների մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Մենք ձեզ կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրություններին, մերժել քաղաքացիական պայմանագրին և ձեր քվեարկությամբ սկիզբ դնել դրական փոփոխությունների։ Մայր Հայաստանը թիվ 1 ընդդիմախոսն է օրվա իշխանության։ Մենք գաղափարական, տեսակային, քաղաքական բոլոր առումներով հակադրվում ենք օրվա իշխանությանը։ Եթե դուք ուզում եք փոփոխություններ, ապա քվեարկեք Մայր Հայաստանի օգտին։ Մայր Հայաստան Համար 4 միացիր միացիր ողջունում եք ձեզ Մայրի ջան։ Մենք լուրջ սոցիալական փաթեթ ենք առաջարկում վաղաշապատցիներին եւ տրանսպորտի հետ կապված եւ անվճար մանկապարտեզների հետ կապված եւ երիտասարդության հետ կապված քաղաքում էջմիածնում, որը համայն հայության հոգևոր մայրաքաղաքն է, երեկոյան 6-ից հետո կյանքը կարծես կանգ է առնում։ Զբոսանքի վայրեր կամ չկան, կամ անմխիթար վիճակում են։ Ժամանակակից այսպես աշխույժ սրճարանային համակարգ չկա, տեղական փոքրիկ արտադրություններ չկան։
մարդկանց ստարտափերի հնարավորություններ չկան։ Այս ամեն ինչը մենք նախատեսում ենք, որ պետք է ստեղծենք։ Համայնքի ղեկավարությունը պետք է բոլոր նախադրյալները ստեղծվի, որպեսզի ենթակառուցվածքները զարգանան, որպեսզի տուրիզմը զարգանա, որպեսզի մենք լրացուցիչ գումարներ ներգրավենք բյուջե եւ կարողանանք նորմալ աշխատանքներ իրականացնել։ Այս առումով Մայր Հայաստանը շատ իրատեսական, մասնագիտական առումով բարձր որակի ծրագիր է ներկայացրել եւ մենք ակնկալում ենք ձեռքվել, որպեսզի փոփոխություններ բերենք համայնքում, որպեսզի այդ փոփոխությունները հետո հասցնենք ամբողջ Հայաստանին։ Առանց չափազանցության, սիրելի վաղաշապատցիներ, սիրելի էջմիածինցիներ, ամբողջ Հայաստանը ձեզ է նայում, ձեզ է հետևում, մարդիկ փոփոխությունների ակնկալիք ունեն։ Մայր Հայաստանը մտել է պայքարի մեջ, ողջույն մայրիկը, անպայման ծանոթացեք ծրագրին։ Մայր Հայաստանը մտել է պայքարի մեջ, որպեսզի հասնի փոփոխությունների, բայց մենք միայնակ ոչինչ չենք կարող անել։ Մեր ուժը ժողովրդի միասնության եւ միակամության մեջ է, որպեսզի հասնենք փոփոխությունների։ Դրա համար էլ մեր կարգախոս ենք ընտրել միացիր, որ փոխենք։ Միացիր։ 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 Հարգելի քաղաքացիներ, ողջունում ենք ձեզ։ Անպայման ծանոթացեք մեր ծրագրերին, մասնակցեք ընտրություններին, որպեսզի դրական փոփոխությունների հասնենք։ Բարև ձեզ։ Ձեզ լավոր ենք մաղթում եւ անպայման ուզում ենք, որ ծանոթանաք ծրագրերին եւ մասնակցեք ընտրությանը։ Ժորժ, եկեք ողջունենք մեր քաղաքացիներին ծափահարություններով։ Թե ոնց հասկացա, ասма կամաց մոտենում ենք մերոնց տներին։ Ձեզ լավ աշխատանքային ու երեկ հավասար աշխատող։ Հարգելի վաղաշապատցիներ, ձեզ ողջունում եմ Մայր Հայաստանը, մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք ներկայացնում այս ընտրություններին։ Մեր ծրագրերը առանց չափազանցության մրցունակ են, բարև ձեզ, հայրություն։ Հարգելի վաղաշապատցիներ, սիրելի էջմիածինցիներ, նոյեմբերի 16-ին բոլորը ամբողջ Հայաստանում հետևելու են ձեր գործողությանը, բոլորը փոփոխությունների ակնկալիք ունեն, բոլորը այս օրվա տխրահարճակ իշխանությանը
հեռացնելու ցանկություն ունեն եւ հիմա ձեր ձեռքում է այդ փոփոխությունների բանալին, բարը ձեզ, ողջունում եմ ձեզ։ Եվ այդ փոփոխությունների բանալին ճիշտ պետք է օգտագործել, ընդամենը մի քանի րոպե այցելում եք ընտրատեղամաս, մերժում եք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին, մերժում եք դրա դրածուներին, քվեարկում եք Մայր Հայաստանի օգտին եւ վստահ եղեք, որ մենք տեր ենք կանգնելու ձեր քվեին։ Իշխանափոխությունը վաղար շաբաթում կհանգեցնի նաեւ հետագայում ամբողջ Հայաստանում իշխանափոխությանը։ Սա շատ կարևոր ընտրություն է։ Համայնքային կյանքի հետ կապված են։ Սրանք ինչքան ձեր կյանքը կերել են, տարբեր համայնքներում հողերը սեփականաշնորհելով, կոռուպցիայով զբաղվելով, իրանց թալանչիների ձեռը կրակնելով եւ նոր թալանչիներ դառնալով, մենք ես ամեն ինչին վերջ ենք դնում։ Բարը ձեզ, հայրիկ ջան։ Մենք ձեզ խոստանում ենք, որ գեր թափանցիկ կառավարում է լինելու, որովհետև ճիշտ է սրանց կյանքը կարճ է կառավարությունում, բայց կառավարությունը հետևելու է մեզ, մեր իշխանության դեպքում, հասարակությունը հետևելու է, Մայր Հայաստան կուսակցությունը ինքը, Մայր Հայաստան շարժումը ամբողջությամբ հետևելու է իր դիմակիցների գործունեությանը վաղար շաբաթում, հետևելու են մյուս խմբակցությունները, նույն քաղաքացիական պայմանագիրը, որը այդ ժամանակահատվածում մինչև իր վերջնական փլուզումը համապետական ընտրություններից հետո լինելու է մեր ընդդիմությունը, իրենք են աշկերը 4 արած նայելու, այնպես որ դուք ավելի բարձր որակի կառավարում եք ստանալու, քան իշխանության պարագայում կլինի, որովհետև մենք շահագրգռված ենք լինելու բարձր արդյունավետությամբ կառավարել, որպեսզի ձեր քվեն ակնկալենք նաև համապետական ընտրությունների ժամանակ։ Իսկ եթե սրանք կհոխորտան, կգորգորան, կբամբասեն, կվախացնեն, թե իբր օրինակ կառավարությունից դոտացիան չեն տալու, դա իմացեք, որ այդ փողը Նիկոլեի որ Բոստանից չի բերել, որ բյուջեի փող հատկացնում տեղական կամ ոչ։ Դա օրենքով սահմանված կարգով է, այդ դոտացիան, որ տալիս են, դա օրենքի պահանջ է, եւ իրենք չեն կարող այդ դոտացիան չհատկացնել, դա մեկ, երկրորդը մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի տեղական միջոցները ավելացնելու հնարավորություն ստեղծվի, եւ մենք նաեւ տեղական բյուջեով կարողանանք քաղաքը, համայնքը արդյունավետ կառավարել։ Ողջունում եմ ձեզ, բարև ձեզ։ Սա շատ կարևոր հանգամանք է, սիրելի ժողովուրդ։ Սրանց վախացրած բաներից պետք չի ընկրկել, սրանց վարչական ռեսուրսի դեմ առնելու համար հնարավոր է բարձր մասնակցությամբ ընտրությունների, այս վարչական ռեսուրսի դեմ առնել հնարավոր է այդ մեր բարձր մասնակցությամբ։ Դրա համար մենք ձեզ կոչ ենք անում, անպայման մասնակցել ընտրություններին, քվեարկել համար 4-ի Մայր Հայաստանի օգտին։ Հարգելի հաշվիածինցիներ, ձեր բոլոր խնդիրներից տեղյակ ենք, մանրամասն ուսումնասիրել ենք, հետազոտական խմբեր են աշխատել եւ վեր են հանել բոլոր այն հարցերը, որոնց պատասխաններին դուք սպասում եք։ Սկսած փողոցի ասֆալտապատում, վերջացած թափառողջների խնդիրներ, լուսավորության հարցեր, քաղաքային տրանսպորտ, սոցիալական խնդիրներ եւ այլն։ Այս առումով մենք մեր լուծումներն ենք ձեզ առաջարկում եւ ակնկալում ենք ձեր քվեն։ Այնպես որ ակտիվ մասնակցեք ընտրություններին։ Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Սերին վաղար շաբաթ, սուրին մեջ միացի, իմ Մայր Հայաստան։ Վաղար շաբաթ, ոստան ես դու մեր դեպրության, տապսից կոչնար, նոր պայքարի ողջայության։ Come on.
Սիրելի մաղարշապացիներ, սա Էջմիածնի 7-րդ դպրոցն է։ Սա դպրոցի բակի իրավիճակն է, նայեք, տեսեք ձեր աշխով, որը որ իրանց պահած երեխաները դպրոց են գալի, սա բակի վիճակ է, սա դպրոցի բակի վիճակ է, սա մայթերի վիճակ է դպրոցում։ Թող ժողովուրդ իմանան, մեր ամեն մի խոսքը գործ է լինելու, գործ, որը որ խոստում չենք տալի, չենք գնում, չենք կորում։ Մենք լինելու ենք մեր ժողովրդի կողքին ու մեր ժողովրդի ամեն մի հարց բարձրացնելու ենք, որ ժողովրդի իմանա։ Հարգելի վարաշապացիներ, դպրոցների, հանգապարտեզների հետ կապված մեր ծրագրերում կան կետեր, որոնց առաջարկում ենք անպայման ծանոթանալ։ Կրկնեմ, մանկապարտեզները դառնալու են անվճար։ Սրանք եկել են վճարովին սարքել։ Մենք հետ ենք պատտեսնելու այդ որոշումը եւ սարքելու ենք անվճար։ Մենք սոցիալական փաթեթ ենք առաջարկելու կանանց, ովքեր որ աշխատանքի ներգրավվածության խնդիր ունեն։ Դա կլինեն առանձին ստարտափերի տեսքով կամ կլինեն առանձին երիտասարդական ծրագրերի զարգացման տեսքով։ Մենք սոցիալական փաթեթ ենք առաջարկելու թոշակառուներին, հաշմանդամներին, պատերազմի զոհ ունեցող ընտանիքներին, ուսանողներին, որոնք կամ տրանսպորտային համակարգից օգտվելիս, կամ այլ ծրագրերից օգտվելիս կարող են ակնկալել համայնքի աջակցությունը։ Դպրոցի բակերը, աղբը, կանանչապատում, ինակ դպրոցի բակում կանանչապատում չկա։ Ջան, Դավիթն է, Գրիշանը, երկաթայներ համայնքի ղեկավարն է, Մեր ամեն մի խոսքը գործ է լինելու, մենք չենք անում։ Երևանք ու կորենք գնա, չի լինելու պետք է։ Մենք լինելու ենք ժողովրդի կողքին, ցանկացած հարց արձագանքելու ու լինելու է այն որ առաջը։ Հիմա նախին քաղաքապետունն է, այդ նախին քաղաքապետի նույն կուսակցությունը հիմա էլ մեկին է բերել։ Նույնն են, իրանք բոլորը նույնն են։ Հե իրաց Ժորժան, ամենակարևորը մասնակցեք ընտրության։ Մնացած ավտոբուսները գանեն դեպ կանգնեն, Երևանի ձևակի մեքենայով ժողովուրդը գալիս է, ինչ նստի այդ տրանսպորտը գնա հաշվի իրավ տունը։ Եթե հակառակները չի աշխատի։ Ներքաղաքային տրանսպորտ կա թե չկա։ Հիմա միայն բոյնն է, Չարենցավան ու Չարենց թաղամասից դեպի Զվարթնոց, հա։ ու Հավան ակադեմիա։ Բա ինչով են մարդիկ տեղափոխվում։ Մեքենայի տուրը չկա, բայց ամեն հասարակական տրանսպորտը պետք է Լավա պետք է պայս, դպրոցակ կենտրոնա, գրվի, որ ժամին ոնց և գտա, որ մարդը ետեն կամկանում ակ ժամը գնա, իմանա, որև ժամը գնա, այս ձև, պետք կազմակետվի, տողորդերը պետք սարկելի, որ մեքենաները չջարդվեն, գնա, ժամը կսեք Կարևոր է։ Բարձրաձայնում եք։ Լավ մնացել, Շատ շնորհակալություն ժողովուրդ։ միանշանակ լինելու
Մայր Հայաստան կուսակցություն Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Լուսինե Լուկաչյան, Կրեատիվի կամրջոս, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն Կրեատիվի կամրջոս, միացիր, որ փոխենք։ Սերին վաղը շապատ սուրի, էջ միացին, իմ այ Հայաստան Վաղը շապատ, ոստան ես դում էլ դպրության Տապցի կոչնան, նոր պայքարի ողջայության Կանցնեն նորել, ապտերության ու տխրության Եկել է շամը կողաչի շուշնիության Սեր յուրասին, տոքու համար Վարաշապատ Սերին վարաշապատ սուրի Էջ միասին իմ այ Հայաստան Սրտին ու անհավատին, մայր տաճարին, նույսը հորդին, կեզ պահպանի ասողորդին, սերին վաղը շապատ սուրին, էջ միացին, իմ այ Հայաստան, սերին վաղը շապատ սուրին, էջ միացին, Մայր Հայաստան կուսակցություն Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Լուսինե Լուկաչյան, Կրեատիվի կամրջոս, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն Կրեատիվի կամրջոս, միացիր, որ փոխենք։ Ժողովուրդ, մի հատ հավաքենք կուչնես, նոր մոտենանք, էլի։ Ովքեր նոր են միացել, ասում որ մեր տեսնացնում հարազաշարի շրջանակներում հանդիպում քաղաքացիների հետ այս պահին 44-օրյա պատմվածքի հերոսների հիշատակի օրինված խաչքար կա և մենք ծառայություն կնարելու մեր հերոսների համար և մեսիջը հասնի բոլորին օգուղեցը որ
սրանք փոխանցեցին, ինձ իշխանության առաջինը ոնց որ զրոյը հանուն ոչինչ են եղել։ Մենք չենք իսիկ, իրենք են հանուն ոչինչի եկել իշխանության և ուզում են հանուն ոչինչի սարքել եկելությունը, ինչի մենք դեմ ենք բնականաբար։ Մեր քաղաքական գործունեությամբ ցույց եք տալիս այդ ամենը, հիմա մենք պայքարում ենք, որպեսզի մերժենք այս անաստվածներին, այս հակաքրիստոնեական շարժումը սարքածներին Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Այսինքն մեծ թաղան մսա, չէ՞, ոչ մանկապարտեզ, ոչ ոչ մի բան չկա։ Դա չկա։ Գյուղ, այսի գյուղա դարավա։ Ասում եք ծրագրին ծանոթացել ենք։ Մենք Դասի այգին, կոմիտասի այգիներ էլի չկա։ Ներել վերածնի։ Ամեն արտասում յուղոյ գյուղ։ Այգիների խաղը հարաբերած Երորդ մասը ծրագրերով իմես Մի հատ այգին է, մեծ այգին է, որ սեփական շնորհիցին, ամեն սեփական սեփական շնորհիցին։ Այս պետք է ապօրինի, ճանաչի, վերանստեն, հա։ Այս այգին։ Այս այգին։ Ես էլ ալարի սեփական։ Ես էլ առաջին կոմիտեի հրապարակ Եվ ինչ են անում։ Այս
երկու հեկտար ազատ 99 տարով որ բաժանում ես իրեք մասը, մի մասն ոչ մանկապարտեզ, ոչ այդի, ոչ խաղար, երեխեքեր այսպես փողոցում են հնարավոր կա է որ սակելով ոչ պետական չի մտածել, ոչ երեխեքի մասին, ոչ ծերերի Դավիթ Կարապետյանը մեր տեղացում է։ Հիմա տեսեք Նարդիով ինչ վիճակալում է։ Ո՞նց եք պայմանավորվել։ Ով կերվում է ինչ անում։ Ակումի դա վստահ ձեռները։ Ոնց է ուստավորին, նա թե ո՞նց։ Uçuyor zamana kalktı. Սակոններ ամենաթույլ հաղացողն է։ Այդ մի բան անեք։ ուժեղին բերեք, Շախմատի հաղացողն է։ Այդ հայտնի բան է, չէ՞, նախապես Նարդի Կարապետյանը ասում է, հետո հասնում է Այդ դիքավարի մարշրուտ կելա։ Ես փոքրից եմ։ Համասեն կասորած։ Չէ։ Ասում չեք դες շարք։ Սակոքես լուրջ դեմք ընդունել։ Մեր հետ հակառակությունը փոխանցել։ Մանմանավորված ծառեր է։ Սա քանդեց եղած չեղա։ Դավո մի 4-4-ից է։ Դուբեշից լավ չէ լավ է։ Այդ քեզի բաբլես մի հատ։ Այդ բաբլես է això։ Դավո մի 4-ից
Neyse gene. Ne gene? Ne gene? Yine kağıt tane. Финансовая конференция, я проект, а Nasıl çempiyonluk dedik? Նարդուն փչում է ճարած։ Բայց ոչ Այդպես ուսակցություն կրեատիվ համար չես միացիր, որ փոխենք։ Սերին վաղար շաբաթ սուրի էչ միացիր իմ այ Հայաստան Վաղար շաբաթ ոստան ես դում էլ դեպրության Տապսի խոչնար նոր պայքարի ողջայության Ան,
միասին իմ այ Հայաստան Մայր Հայաստան կուսակցություն Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հերցինե Լուկաշյան, Քրեաթերթին համար 4 միացիր և ուխենք։ Մայր Հայաստան Հարգելի նահաշապատցիներ, ձեզ ողջունում եմ Մայր Հայաստանը, Քրեաթերթին համար 4, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրություններին և ձեր քվեով մերժեք քաղաքացիական պայմանագրին ու քվեարկեք Մայր Հայաստանի օգտին։ Երեխեք եկեք իրար հետ ասեմ Մայր Հայաստան, դուք ասում եք համար 4, ելի որ գրած եք պայմանավորվեցի, всё, Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, համար 4, Որը պիտի տեղ ունենեք, որ խաղաք։ Հարգելի վաղաշապատցիներ, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրություններին և ձեր քվեով սատարեք Մայր Հայաստանին։ Մենք օրվա տխրահարչակ իշխանության թիվ 1 դիմախոսն ենք։ Եթե ուզում եք դրական փոփոխություններ, ապա քվեարկեք համար 4-ի Մայր Հայաստանի օգտին։ Մեր կարգախոսն է՝ միացիր, որ փոխենքը։ Միացիր! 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 Մայր Հայաստան կուսակցություն Քրեաթերթին համար 4 միացիր, որ փոխենք։ Մեջ միասին իմ այ Հայաստան Վաղաշապատ ոստան ես դրում են դրկրության Տապսին կոչնավ նոր պայքարի ողջայության
Հայաստան ուսակցություն Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հովսիմե Լուկաչյան, Քրեաթերթիկ համար 4 միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան ուսակցություն Քրեաթերթիկ համար 4 միացիր, որ փոխենք։ Սեն բալար շապատ, եչ միացիր, իմ այ Հայաստան Շապատ, ոստանն ես դրում էր դպրության, տապցի կոչնար, նոր պայքարի ողջ հայության։ Այժը երկրի բազին, սերին բալար շապատ, էչ միացին, իմ այ Հայաստան Կանցնեն օրեն, ատելության ու տղրության, եկել է ժամը կողաչի շուշնիության։ Սեն կորասին, կամքու համար, վաղը շապատ, սեն վաղը շապատ, էչ միացին, իմ այ Հայաստան Հարգելի վաղաշապացիներ, ձեզ ողջունում եմ Հայր Հայաստանը, մեր քվեաթերթիկը համար 4-ն է, միասնաբար մասնակցեք նոյեմբերի 16-ի ընտրություններին և մերժեք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին և ձեր քվեն տվեք Մայր Հայաստանի, մենք համար 4-ն ենք, մենք այս իշխանության թիվ 1 ընդդիմախոսն ենք, մենք ունենք համայնքային զարգացման բարձրակարգ ծրագիր և պարտավորվում ենք ձեր քվեն ստանալու պարագայում դրանք ամբողջությամբ կյանքի կոչել։ Միասնաբար մենք կարող ենք հասնել հաջողության և դրական փոփոխությունների։ Ամբողջ Հայաստանը հետևելու է վաղաշապատում սպասվող ընտրություններին, որը դրական ազդակ կարող է փոխանցել ողջ հայությանը։ Օրվա իշխանությունը Ադրբեջանի թելադրանքով հարձակվել է հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, իսկ Նիկոլ Փաշինյանը սկսել է հակաքրիստոնեական շարժում, փորձելով դավանափոխ անել հայերին։ Այդ անաստվածների և սրբապիղծների քայլերին պետք է հակադրել միասնական ոճը քաղաքացիական պայմանագրին և միասնական այոն Մայր Հայաստան կուսակցությանը։ Մեր կարգախոսն է միացիր, որ փոխենքը, միացիր, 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 Մայր Հայաստան, համար 4, միացիր, Ժորժան, ողջունում ենք ձեզ։ Անպայման մասնակցեք ընտրությանը, նոյեմբերի 16-ին։ Երեխեք ձեր
ծնողներին կասեք, թող անպայման մասնակցեն ընտրությանը, լավ, պայմանավորվեցին, չէ՞։ Հա, որ իրար հետ հետո հրապարակի հարց լուծեն, plus հարցերը լուծեն, ու երեխա տանեն։ Մանկապարտեզը մամային ասեք, որ անվճար են տուն դարձնելու, որ իմանան, եղավ։ Всё, պայմանավորվեցին, տեսա իրար հետ մի հատ հենց ասում եմ Մայր Հայաստանին չեք ասում։ Ահա, դեգենացիք, պայմանավորվան, կտեղել եք համար 4 ասելու։ Մայր Հայաստան, համար 4, ապրեք, երեխեքին եկեք ծապտանք, Ջորոջ ջան, մեզ ուղեկցում են, մեր ախրանանը, երեխեքը մեզ պաշտպանում են։ Հեծանելը տալիս ես մի կռուգ է տղեկը կշեն, հա, թե չի տալի, ահա, մենք չէ, իրանք, մեր երկը դուրներ գալիս, հա երեխեք, հեսա մի ասնենք, լավ։ Վերաթերթի համար 4 միացիր, որ փոխենք։ Շաբաթ Եչ միացի իմ այ Հայաստան Շաբաթ Ոստան ես դրում էր դրպրության Դապսի կոչնան նոր պայքարի ողջ հայության Ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մեր քվեաթերթիկը համար 4-ն է, նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք, ողջունում ենք ձեզ, անպայման մասնակցեք ընտրություններին և ձեր թվեով դրեք դրական փոփոխությունների հիմքերը։ Մայր Հայաստանը համար 4-ն է, մեր կարգախոսն է միացիր, որ փոխենքը։ Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Սերին վաղար շաբաթ, էչ միացիր, իմ այ Հայաստան Վաղար շաբաթ, ոստան ես դրում էր դրպրության, դապսի կոչնան, նոր պայքարի ողջ հայության Շաբաթ
Կանցնորեն ապրելության դխրության եկել է ժամը կողաչի շուշտիության Հայաստան կուսակցություն Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հրսինե Ուկաչյան, Քրեատիվի կամար 4, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն Քրեատիվի կամար 4, միացիր, որ փոխենք։ Սերեմ հավաշապատ, էջ միացի, իմ Հայաստան Հավաշապատ, ոստան ես դում էլ դպրության Դապսի ոչնակ, նոր պայքարի ոգայության Հոզորավոր, աչակ ասիր Խաշը եթին բազիր Սերեմ հավաշապատ Միացին իմ այլ Հայաստան Կանցնորեն ապրելության դխրության եկել է ժամը կողաչի շուշմիության Մայր Հայաստան կուսակցություն Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հրսինե Ուկաչյան, Քրեատիվի կամար 4, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն Քրեատիվի կամար 4, միացիր, որ փոխենք։ Սիրելի երեխաներ, հարգելի երրորդ մասիներ, ինձ համար էս ձևակերպումը շատ հոգեհարազատ է, որովհետև Երևանում ես էլ եմ երրորդ մասի եղել, ընկերություններ, շատ հաճելի է ֆիքսելը, որ մենք միացնում էլ այդպիսի թաղամաս կա, մենք կոչ ենք անում ձեզ մասնակցել ընտրություններին և քվեարկել Մայր Հայաստանի օգտին, որովհետև մենք և համայնքի զարգացման, ողջունում ենք ձեզ, բարև ձեզ, և համայնքի զարգացման և քաղաքական փոփոխությունների հասնելու ծրագրով ենք հանդես գալիս, մենք Մայր Հայաստանն ենք,
մենք քվեաթերթիկ համար 4 ենք եւ բոլորին կոչ ենք անում միանալ, որպեսզի փոփոխություններ բերենք մեր համայնքում եւ ի վերջո նաեւ մեր հանրապետությունում։ Միացի Մայր Հայաստան, համար 4, Այգելի քաղաքացիներ, սիրելի բաղաշապացիներ, ձեր քաղաքացիական գիտակցությունը եւ պատասխանատվությունը շատ կարեւոր է։ Ձեր մասնակցությամբ կարող եք վերջ դնել քաղաքացիական պայմանագրին եւ սկիզբ դնել դրական փոփոխություններին։ Քվեարկեք համար 4-ի Մայր Հայաստանի օգտին եւ մենք պարտավորվում ենք տեր կանգնել ձեր քվեին, տեր կանգնել այն ծրագրերին, որը մենք ձեզ առաջարկում ենք։ Մայր Հայաստանը քաղաքական պատասխանատվություն է կրելու բոլոր այն ծրագրերի համար, որի քվեն մենք ակնկալում ենք, որ ձեզանից կստանանք։ Շատ կարևոր է, որպեսզի դուք բարձր մասնակցություն ցուցաբերեք ընտրություններին։ Իշխանությունը փորձելու է առավելագույնս կեղծել ընտրությունները եւ անխնա օգտագործել վարչական ռեսուրսը։ Միակ պատասխանը դրան, հիմնական գլխավոր պատասխանը բարձր ընտրական մասնակցությունն է։ Բարձր մասնակցության դեպքում սրանց ընտրակեղծիքների արդյունավետությունը բավական ցածր կլինի եւ մենք հնարավորություն կստանանք փոփոխություններ իրականացնել։ Եկեք թիմով միացեք ձեր ընկերներին։ Ամեն իրանց սովորացրեք ինչ պետք է անենք, որ Մայր Հայաստան ենք ասում, հետո ինչ եք ասում։ Հետո միասին Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, համար 4, ապրեք երեխեք, ապրեք։ Մայր Հայաստան կուսակցություն քվեաթերթիկ համար 4 միացիր, որ փոխենք։ Սերեմ վաղաշապատ Էջ միացի Մայր Հայաստան Վաղաշապատ Ոստան ես դում էլ դրպության Տապսի փոշրավ Որ պայմայի ոգայության Սիրելի վաղաշապացիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մեր քվեաթերթիկն է համար 4, մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, որպեսզի մենք
մեծ շատ ծրագրեր ունենք, մեր ծրագրերից մեկն է նաև, որ մանկապարտեզները պետք է լինեն անվճար, միացեք մեզ, որ մենք կարողանանք այդ ամեն ինչը ստեղծենք, միացին, որ ստեղծենք, միացին, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Սեն հավաշապատ սուրի, էչ միացի, իմ այ հայաստան, Շապատցիներ, Մայր Հայաստանը ողջունում է ձեզ, բոլորիդ կոչ ենք անում անպայման մասնակցել համայնքի ընտրություններին և առավել ևս շեշտում ենք, որ սա սոս տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ չեն, Մայրաթոռի վրա այս հարձակումները ձեզ համար նորություն չեն, դուք վաղուց գիտեք այդ մասին, և մերժելով քաղաքացիական պայմանագրին, դուք մերժելու եք նաև այդ հարձակումները, ինչպես նաև այն արտաքին քաղաքական խայտառակ հովանավորչությունը, որ վայելում են այս իշխանությունները։ Ուրեմն քիչ առաջ քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները հայտարարել են, որ եկող տարվա գարնանը կայանալիք ինչ-որ եվրոպական միջոցառման մասնակցելու համար նրանք հրավիրել են Ալիևին ու Էրդողանին։ Ժողովուրդ ջան, առաջիկա պարլամենտական ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագրի քարոզարշավը տանելու են Ալիևը ու Էրդողանը։ Ահա թե մենք ուր հասանք։ Այսա ոտները բացվելու է Ալիևն եկան, դրանից հետո այս վայ իշխանությունները կարող է թույլ տան նաև որպեսզի ռեալ օրակարգ դառնա ադրբեջանցիների վերադարձը Երևան։ Ալիևը որ եկավ, նրանց հետևից նրանք էլ կարողական։ Հիմա դուք հետևություններ արեք։ Այսօր Ալիևն ու Էրդողանն են գալի, վաղը մյուս օրը ավելի մեծ խով ադրբեջանցիներ են գալի։ Որ ասում են թուրք, որ ասում են թուրքահպատակ, որ ասում են թրքահաճո, որ ասում են թրքամետ դեղանում են։ Այդ է ձեր իրական պատկերը։ Հարգելի վաղաշապատցիներ, ձայն տալով քաղաքացիական պայմանագրին դուք դրանով Երևան եք հրավիրելու Ալիևին ու Էրդողանին։ Իշխանությունները արդեն իսկ հրավիրել են եւ ասած մի արասի թե նրանք այդ հրավերը ընդունեն, դուք ձեր տանը կդառնաք տանվոր։
Դուք ձեր տանը կդառնաք տնվոր եւ ստիպված կլնեք տեսնել, թե ինչպես են աղ ու հացով դիմավորում հազարավոր հայրենիքների դահիճ Ալիևին Երևանում։ Ահա այն ամեն ինչ պետք է իմանալ քաղաքացիական պայմանագիր կոչվող այդ ավանտյուրիստների, այդ ազգադավների, այդ հայրենիքը ծախողների մասին։ Սիրելի աղարշապատցիներ, ընտրությունը ձերն է։ Ինչպես Վանաձորում, ինչպես Գյումրիում, ինչպես Ալավերդիում, ինչպես Փարաքարում, ինչպես Բերդում, հերթը ձերն է։ Դեռ դուք եք թարս ապտակ հասցնելու քաղաքացիական պայմանագրին, որտեղ դերն ու չափերը ճանաչեն եւ Էրդողաններն ու Ալիևներ չհրավիրեն Հայաստան։ Սա ուղղակի խայտառակություն է եւ արդեն մեր խոսքերի կարիքը չկա։ Որ պահի դուք կտեսնեք, որ Ալիևն ու Էրդողանը Նիկոլի հրավերով եկել են այստեղ, դա կնշանակի եկել են քարոզեն, որ դուք Նիկոլին ընտրեք, որ դուք քաղաքացիական պայմանագրին ընտրեք։ Քանի բանը դրան չի հասել, առաջին հերթին բոլորը միասին մերժում ենք Վաղարշապատյան պուճուր քպեական թեկնածուին իր կալիբրով եւ դրանից հետո արդեն քաղաքական օրակարգի թիվ 1 խնդիրն է դառնալու ուղղակի դուրս վռնդել այս խայտառակ խունտային։ Ուրեմն միացին Վար փոխեք, միացին վար փոխեք, միացին վար փոխեք, Մայր Հայաստան համար 4, համար 4 Մայր Հայաստան կուսակցություն քրեաթերթիկ համար 4 միացիր, որ փոխենք։ Սերին վաղարշապատ սուրին, էչ միացին Մայր Հայաստան Վաղարշապատ Ոստանն ես դու մեր դեպրության, տակցիր կոչնար, նոր պայքարի ողջայության։ Մայր Հայաստան կուսակցություն Դավիթ Կարապետյան, Լուսինե Մկրտչյան, քրեաթերթիկ համար 4 միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն քրեաթերթիկ համար 4